Հանրապետության հարավային սահմանագոտում մարտական ուժեղացված հերթապահությունը շարունակվում է։ Հայ դիրքապահներն իրենց տեղում կանգնած հետևում են հակառակորդի յուրաքանչյուր քայլին։ Հակառակորդը հայ զինվորի ուղիղ տեսադաշտում է, տեղ-տեղ երևում է, շարժվում, գիշերային ժամերին իր ներկայության մասին հիշեցնում։ Եթե հակառակորդը փորձի առաջ խաղացում է կամ հնարավոր ագրեսիայից ցուցաբերել, կստանա արժանի պատասխան։ Ժամկետային զինվորները մարտական դիրքերում հերոսական հերթապահություն են իրականացնում, անկախ հնարավոր հարձակումներից իրենք ամուր կանգնած են սահմանին։ Հակառակորդից վախ չկա, միշտ զգոն ենք, լինի գիշեր ցերեկ, օրացակացաշամից զգոն ենք, պատրաստ ենք պարտի, ասենք ամեն ինչի։ Վերջին շաբաթներն անցնում են ոչ սովորական պայմաններում, խաղաղությունը հարաբերական է, սադրանքները կանխատեսելի, դիմադրությունն ամեն գնով։ Արդեն երկար ժամանակ գտնվում ենք մարտական հերթապահության մեջ, ծառայությունը կատարվում է բարձր մակարդակի, հոգնածություն, լարվածություն չկա։ Զորքը ժամացույցի ճշգրտությամբ սահմանված կարգը սրբորեն պահելով է հերթապահում, միմյանց աջակցելով, փոխարինելով, եղբայրական հավատարմությամբ են ծառայում։ Թե կենցաղը, թե հերթապահությունը կատարվում է ցանուր մտնոլորտը ոնց որ մի ընտանիք, մտածում են բոլոր անձնակազմը, մտածում են բոլորը մեկը մյուսի մասին ու փորձում ենք նենց անենք, որ հիմնական ծանրաբեռնվածությունը բաշխվի բոլոր անձնակազմի վրա։ Բարձր լեռնային սահմանագոտում մարտական հերթապահությունն ունի լրացուցիչ խոչընդոտներ, որոնք ավելի են դժվարացնում հայրենիքի պաշտպանությունը։ Խոսքը տեղումների մարախուղի մասին է։ Դժվարությունները բնականաբար շատ են առաջանում հիմնականում ստեղծված իրավիճակից, բայց փորձում ենք դրական ձևի բոլոր դժվարությունները հաղթահարենք։ Դժվարությունները գուցե նկատելի են թիկունքի համար, առաջնագծի տղաները ոչ միայն կոփվել են, այլև գտել բարձր մակարդակով ծառայելու բանաձևը։ Պատրաստ ենք ճշտամը ոչ չհասնել, նույնիսկ եթե ինքը հատի պետական սահմանը, անձնակազմը գտնվում է բարոյահոգեբանական լավագույն վիճակում։ Իրենց գրանցամատյաններում արձանագրել են հակառակորդի բոլոր գործողությունները, վերադասին զեկուցել են, իրենք էլ կանխատեսել են հնարավոր սադրանքների ձևն ու մշակել իրենց պատժիչ գործողությունները։ Գիրքը ունի ամեն տեսակի զինատեսակ, որի շնորհիվ կարող ենք ոչ չհասնել ճշտամու ամեն հարձակում։ Այդ զինատեսակները մենք մաքրում ենք, խնամում ենք ամեն օր։ Զինամթերքի զինա ինչ որ զենքի պատկա չունենք։ Շարքային Գրիգորյանը պատրաստ է մարտի։ Զինվորական ծառայությունն ու հատկապես մարտական ուժեղացված հերթապահությունը հեշտությամբ է անցնում, երբ պաշտպանն իր զենքին, իր պարտականություններին լիարժեք է տիրապետում։ Եվ այդ ամենի առաջին ու անմիջական երաշխավորը հրամանատարն է, զինվորի կողքից չհեռացող սպան։ Ծառայությունը ընդհանրապես շատ լավ, թե որովհետև մեր մոտ կա սպա, որը օգնում է մեզ ամեն հարցով, ավակընկերոջ պես։ Անձնակազմի մտորտից է եկա ամեշկարից, որտեղ մտորտը շատ ընտանեկան է, շատ եղբայրական, շատ մտերիմ, շատ լավ է մտորտը, դրանից ամեն շատ հեշտ է դառնում ծառայությանը վերել, թե կլինի դիրքում, թե գնդում։ Գումարտակի հրամանատարն իր տեղակալներով, զորամասի հրամանատարն իր բոլոր սպաներով առաջնագծից չեն հեռանում։ Ամեն օր, ամեն ժամ, ամեն ուղղությամբ անցնում են գոտեպնդում զինվորին ու գնահատում իրադրությունը տեղում հակառակորդի անմիջապես առջևում։ Գրեթե բոլոր մարտական դիրքերում ներկա պահին իրականացվում են մեծ ծավալով ինժեներական աշխատանքներ, դրա հետ զուգահեռ իրականացնում ենք մարտական հերթապահության, մարտական հերթապահությունը չթույլատրելով զգոնությունը։ Ժամկետային զինվորների մարտունակությունը բարձր է։ Զորամասի հրամանատարի տեղակալն է համոզվել, նաև հարց ու պատասխանով պարզել։ Դիրքերը հուսալի ձեռքերում են երկամյա ծառայություն անցնող տղաներն իսկական նվիրյալները։ Բարոյական դիտարկումները, աշխատանքները մշտապես ինտենսիվ կարգով կատարվում են իմ զորամասի հրամանատարության գումարտակների բարոյական գծով տեղակալների կողմից։ Անձնակազմը բոլորը մարտունակ են, պատրաստ են հակառակորդին հակահարված տալու։ Շաբաթներ անց լեռներում ջերմաստիճանն անմիջապես կնվազի, ցուրտը հաղթահարելու համար էլ թիկունքային ապահովում իրականացրել են րոպե առաջ հենակետում պահեստավորել բոլոր անհրաժեշտ միջոցները։ Ստեղծված ցանկացած եղանակային պայմաններին էլ կարող ենք ծառայությունը կատարել առանց որևէ խոչընդոտի։ Հագուստ և հանդերձանքի հետ կապված ունենք ցանկացած եղանակի համար նախատեսված հագուստ, տրամադրված է։ Մեր անձնակազմը ամբողջությամբ ապահովված է ձմեռային տաք հագուստներով, զորամասը տրամադրել է բոլոր հագուստները, խնդիր չունենք դրա։
հետ կապված։ Կենցաղային հարցերն իրենց համար կարևոր են, անհրաժեշտ, սակայն ավելի մեծ արժեքներ կան։ Հայրենիքի պաշտպանության կարևորության ու յուրաքանչյուրի անմիջական մասնակցության մասին են զինվորներն առաջին հերթին բարձրաձայնում։ Հայրենիքը սուրբ ժառանգություն է, որը ատամներով է պետք պահել։ Սա մեր հայրենիքն է, մեր հողը, մեր ջուրը մենք պիտի պաշտպանենք։ Ստեղ գտնվելով յուրաքանչյուր տղայել հասկանում է իր ուսերի վրա գտնվող պատասխանատվությունը։ Մարտական այս դիրքերում հայրենասիրության մասին ոչ թե պետք է խոսել, այլ լսել նրանց, սովորել նրանցից, օրինակ վերցնել յուրաքանչյուրից, որովհետև նրանք հայրենիքի շոշափելի և իրական պաշտպանն են, սահմանի իսկական վահանը, որ պահում են թիկունքի անվտանգությունը։ Ամեն մեկի պարտքն է, էլի ամեն հայ, որ մարդյան հայ է համարում, իր պարտքն է գա ստեղ, պահի սահմանը, պահի իր հողը, ու տունը իր ամեն ինչը, որովհետև էլ հետնալ տեղ չկա, այսպես ասած, մեր տունն է, սրբությունն է ու պարտավորվածությունն է այդ զինվորի համար։ Սահմանի նույնիսկ փխրում, բայց պահպանվող խաղաղության առաջին երաշխավորները նրանք են։ Այս տղաներն են բոլորիս հույսն ու հավատը, զինվորը ու իր հրամանատարը։ Շարքային Գրիգորյանը պատրաստ է մարտի։ Դավիթ Դավթյան, Ռուբեն Նացականյան։